Եթերում դրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկի վերջո արձագանքեց սոցիալական ցանցում իր և Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևի երկխոսության շուրջ բուրըն քննարկումներին։ Շատերի մոտ տպավորություն էր ստեղծվել, թե Մեդվեդևը ծաղրել է Փաշինյանի ռուսերեն իմացությունը։ Մինչդեռ Հայաստանի վարչապետը իր ֆեյսբուքյան գրառմամբ փորձեց վերջ դնել տարաբնույթ մեկնաբանություններին։ Երեք ողջորվա ընթացքում համացանցը քննարկում էր ԵԱՏՄ միջկառավարական նիստին, Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևի և Փաշինյանի երկխոսությունը։ Շատերը տեղի ունեցածը որակում էին ծաղր Հայաստանի վարչապետի նկատմամբ, սուր քննադատության և անարգանքի ենթարկելով Մեդվեդևին։ Եսլի нет вопросов, друзья, мы уже можем перейти. Нет. Перейти куда? Перейти к процедуре подписания наших принятых. Да, перейдем уже. Значит, переходим к процедуре подписания принятых документов. Թերևս չդիմանալով համացանցի ալեկոծություններին, որոնք արդեն վերածվում էին հակառուսական տրամադրությունների, Փաշինյանը ֆեյսբուքյան իր էջում գրեց, որ իրականում ոչինչ էլ տեղի չի ունեցել։ Պարզապես Մեդվեդևի ակնարկը վերաբերել է նիստը ընդամենը շուտ ավարտելուն։ Նոր մի պահ մտնում եմ Facebook ու աչքերիս չեմ հավատում, որ կոռուպցիոն համակարգի մնացորդները այսքան հեշտությամբ կարող են փոթորիկ առաջացնել սոցիալական ցանցերում։ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստին ոչ միայն Դմիտրի Մեդվեդևը, այլև մենք բոլորս հույս ունեինք, որ րոպե առաջ պիրիդյոմ սուրճի սենյակ, որովհետև բոլորս ահավոր հոգնել էինք ու սուրճ էինք ուզում։ Աշխատանքները նախատեսվածից 2.5 ժամ ավել տևեցին, իսկ նախորդ օրվա մեր շփումը բոլոր հիմքերը տվել էր ոչ աշխատանքային հատվածին անհամբեր սպասելու։ Այս ամենը պիտի ասվի, չեմ հասկանում։ Ֆեյսբուքյան իր էջում զարմացել էր Փաշինյանը։ Ի դեպ, համուլը գրել էր, որ նախորդին Մեդվեդևն ու Փաշինյանը այցելել էին Երևանյան ակումբներից մեկը, որտեղ կերել են փախլավա և պարել։ Այս տարվա նոյեմբերին Ռուսաստանում ուժի մեջ կմտնի նոր օրենք, համաձայն որի ինտերնետ ծառայություն մատուցող օպերատորները պետք է հատուկ ցանցեր տեղադրեն, որոնց միջոցով Ռոսկոմնադզորը կվերահսկի ինտերնետը և անհրաժեշտության դեպքում կկարողանա արգելափակել Ռուսաստանում արգելված կայքերը։ Ռուսաստանում մտահոգություններ են հնչում, որ այս օրենքի միջոցով փորձ է արվելու գրաքննել նաև ինտերնետը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ստորագրել է ինքնավար ինտերնետի մասին օրենքը։ Փաստաթուղթը հրապարակվել է Ռուսաստանի Դաշնության իրավական տեղեկատվության պաշտոնական կայքում։ Օրենքը բացառությամբ մի քանի դրույթների ուժի մեջ կմտնի այս տարվա նոյեմբերի 1-ից։ Այս օրենքի համաձայն պետք է ստեղծվեն ենթակառուցվածքներ, որոնք կապահովեն ռուսական ինտերնետային ռեսուրսների անխափան գործունեությունը դրանք համացանցից անջատելու դեպքում, նմանատիպ համակարգ այսօր գործում է Չինաստանում։ Օրենքի համաձայն ռուսաստանցի ինտերնետ օպերատորները պարտավոր են իրենց ցանցերում հատուկ ծարքեր տեղադրել, որոնց միջոցով Ռոսկոմնադզորը կկարողանա վերահսկել ինտերնետ տրաֆիկը և արգելափակել Ռուսաստանում արգելված կայքերը։ Օրենքի հեղինակներն ավելի վաղ հայտնել են, թե օրենքում նախատեսված համակարգը ստեղծելու համար կպահանջվի 20 միլիարդ ռուբլի, պետությունն իր վրա է վերցնում այդ ցարքերի տեղադրման հետ կապված ծախսերը։ Փորձագետները, սակայն, հորետես են այս օրենքի կիրառման հարցում և համարում են, որ նման համակարգ նախ դժվար է ստեղծել և դրա համար շատ ավելի մեծ գումար է անհրաժեշտ։ Օրինագծի հեղինակներն են Դաշնային խորհրդի օրենսդրական հարցերով Կոմիտեի նախագահ Անդրեյ Կլիշասան, առաջին տեղակալ Լյուդմիլա Բոկովան և Դումայի պատգամավոր Անդրեյ Լուգավոր։ Այս նոր օրենքի քննադատները, իսկ նրանք քիչ չեն, մտավախություն ունեն, որ օրենքը Ռուսաստանի իշխանություններին գրաքննության հնարավորություն է տալիս ինտերնետում, որտեղ մինչ այսօր գրաքննությունը հնարավոր չէր և ռուսական ինտերնետն ի տարբերություն հեռուստաընկերությունների և մամուլի ազատ է։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները կոչ էին արել ավելի վաղ Վլադիմիր Պուտինին չստորագրել օրենքը։ Լրագրողներ Արած Սահմանների և Human Rights Watch-ի համատեղ հայտարարությունում մասնավորապես ասված է, թե այն խախտում է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան և ՄԱԿ-ի քաղաքացիական և քաղաքական իրավունքների մասին դաշնագիրը, որը ստորագրել է նաև Ռուսաստանը։ Բելարուսն ի վերջո հասավ իր նպատակին։ Մոսկվան պաշտոնան կարեց Բելարուսում Ռուսաստանի դեսպանին, ում Մինսկը մեղադրում էր Բելարուսի ինքնիշխանության դեմ քայլեր ձեռնարկելու և երկու երկրների հարաբերությունները սրելու մեջ։
Մոսկվան ի վերջո տեղի տվեց Բելարուսի իշխանությունների ճնշմանը երեքշաբթի երեկոյան հայտարարելով Մինսկում Ռուսաստանի դեսպան Միխայել Բաբիչի պաշտոնանկության մասին։ Նրան այս պաշտոնում կփոխարինի Իրկուտսկի նախկին նահանգապետ Դմիտրի Մեզենցևը։ Բաբիչը դեսպանի պաշտոնում աշխատեց ընդամենը 9 ամիս, նա Մինսկում Ռուսաստանի ներկայացության ղեկավարի պաշտոնը ստանձնել էր 2018-ի օգոստոսին։ Բաբիչի կարճատև պաշտոնավարումն աչքի ընկավ անվերջ սկանդալներով, որոնց հիմնական պատճառը Մինսկի և Մոսկվայի միջև արկած տնտեսական տարաձայնություններն էին կամ Ռուսաստանի կողմից ձեռնարկվող այսպես կոչված հարկային մանյովրը, որի արդյունքում Մինսկը բազմամիլիարդ տնտեսական կորուստներ է կրում։ Դեսպան Բաբիչը ոչ միայն չէր փորձում հարթել առկա տարաձայնությունները, այլև իր կոշտ ոչ դիվանագիտական հայտարարություններով ավելի էր սրում կրքերը։ Տեղական աղբյուրների պնդմամբ Լուկաշենկոյի վարչակազմին խիստ նյարդայնացնում էին ոչ միայն Բաբիչի հայտարարությունները, այլև նրա մարզային այցերը և շփումները քաղաքական ուժերի, այդ թվում ընդդիմության հետ, ինչպես նաև Ռուսաստանի և Բելարուսի միջև ինտեգրացիոն գործընթացներին նոր թափ հաղորդելու նրա կոչերը։ Մի պահ Բաբիչի և Բելարուսի արտգործնախարարության հարաբերությունների այն աստիճան սրվեցին, որ պաշտոնական Մինսկը Ռուսաստանի դեսպանին մեջբերում անկախ պետության և Դաշնային օկրուգի միջև տարբերությունները չնկատելու հրապարակային մեղադրանք ուղղեց։ Այսպիսով Բելարուսի դիվանագիտական գերատեսչությունն ակնարկում էր Բաբիչի նախկին պաշտոնը։ Նախքան Մինսկ գործուղվելը, Միխայել Բաբիչը Մերձվոլգյան Դաշնային օկրուգում Ռուսաստանի նախագահի լիազոր ներկայացուցիչներ։ Բաբիչի պաշտոնանկությանը նախորդող օրերին Ռուսաստանի դեսպանին ուղված քննադատություններից զերծ չէին նաև Բելարուսի իշխանամետ լրատվամիջոցները։ Ապրիլի 20-ին, պատասխանելով պետական լրատվամիջոցների լրագրողների հարցերին, Բելարուսի նախագահն ասում էր. «Они разберутся там с этим послом. Я абсолютно уверен»։ Նրանք այդ դեսպանի հետ առկա խնդիրներն այնտեղ կլուծեն, ես վստահ եմ։ Ռուսաստանը հին, լավ ավանդույթներով պետություն է, որը շատ լավ պատկերացնում է, թե այս կամ այն դեսպանն ինչ պահվածք պետք է դրսևորի։ Դա Ռուսաստանի դեսպանն է և Ռուսաստանն էլ նրա հետ կլուծի իր հարցերը», նշում էր Ալեքսանդր Լուկաշենկոն։ Նրա այս հայտարարությունից ընդամենը 10 օր անց Միխայել Բաբիչը հեռացվեց Բելարուսում Ռուսաստանի Դաշնության դեսպանի պաշտոնից։ Եվ ծրագրի ավարտին եղանակի մասին արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է այսօր, նաև առաջիկա օրերին սպասվում է անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը վաղվանից կնվազի 5-ից 6 աստիճանով։ Անկախ եղանակային պայմաններից ձեզ հաճելի և գեղեցիկ օր եմ մաղթում, իսկ մենք այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 11-ին։ Ինչ այդ ժամը։